Ողջույն սիրելի հայրենակիցներ, եթերում Նոյան Տապանն է։ Եվ այժմ մենք զրուցելու ենք հանուն հավասար իրավունքների կազմակերպության նախագահ Գայանե Աբրահամյանի հետ։ Ողջունում եմ Տիկին Աբրահամյան, ես շատ շնորհակալ եմ, որ ես գիտեմ, որ շատ բազմազբաղ եք, շատ եք զբաղված եւ շատ շնորհակալ եմ, որ գտել եք ժամանակ եւ եկել եք մեզ։ Ձեզ մոտ միշտ հաճելի է, շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը կարծես դրական է գնահատում Մոսկվա կատարած այցը, բոլորը հետևում էին այդ հարցուպատասխան չէր, երկխոսությանը Պուտին եւ Փաշինյան, մի քանի դրվագի վրա բոլորը ուշադրություն են դարձրել, եկեք դիտարկենք դրանցից մեկը։ Մասնավորապես Պուտինի այն խոսքը, որ նա ասում է մենք շատ ընկերներ ունենք Հայաստանում, շատ քաղաքական ուժեր կան, որոնք ռուսամետ են, ոմանք գիտեն, ասում է Պուտինը, բանտում են, չնայած ռուսական անձնագիր ունենալուն այս ձևակերպումն է շատ հետաքրքիր, բանտում են չնայած ռուսական անձնագիր ունեն, եւ մենք կցանկանայինք, որ նրանք բոլորը կարողանային գոնե մասնակցել այս ներքաղաքական գործընթացին, մասնավորապես ընտրություններին, որին ի պատասխան իդեպ Ռուսաստանում դա գնահատել են որպես կոշտ պատասխան Փաշինյանի կողմից, կոպիտ պատասխան։ Փաշինյանը նա ասաց, որ Հայաստանի սահմանադրությամբ ասաց, որքան էլ ես ձեզ հարգեմ, ամենայն հարգանքով ռուսական անձնագիր ունեցող անձինք ըստ Հայաստանի սահմանադրության չեն կարող լինել խորհրդարանի կամ վարչապետի թեկնածուներ։ Ինչի մասին էր այս երկխոսությունը։ Երևի նախ սկսենք ընդհանուր առմամբ այս հանդիպման խոսակցության տոնայնությունից, որովհետև սա շատ կարևոր է, հատկապես Պուտինի հետ հանդիպմանը, սովորաբար այդ տոնայնությունը չի լինում նման այդպես ընկերական, ավելի մտերմիկ եւ այլն, այս դեպքում որոշակի այդպես եւ բառամթերքը, որը օգտագործվում էր, եւ տոնայնությունը, ձայնի եւ անգամ այդպես բան, ժեստերի մարմնի լեզվի տեսանկյունից բավական մեղմ տոնայնություն էր ընտրված, ինչը ենթադրաբար այն ահռելի փոփոխությունն է այն իրավիճակից, երբ մեզ բարբերաբար նաև Լուկաշենկոյի բերանով ասում էին «Կուդա вы денетесь», հիմա հասկացել են, որ «Есть куда». Եվ հիմա հասկացել են, որ այդ նախկինում եթե մեր դեպքում մտրակ եւ բլիթ մեծ հաշվով չէր աշխատում, որտեղ բլիթի տալ կամ բլիթ առաջարկելու անգամ խնդիր չկար, որովհետեւ որևէ կերպ սիրաշահելու խնդիր չկար, որովհետեւ արդեն բաղուց համարում էին, որ իրենց գրպանում ենք, միշտ մտրակում էին եւ այլն, հիմա արդեն մի տեսակ արդեն նաեւ ինչ որ հետապում ենք, որ մի փոքր նաեւ բլիթ են առաջարկում։ Վստահաբար իհարկե մենք դրանից չպիտի որևէ կերպ մտածենք, որ ավելի լավն է դարձել Պուտինի ռեժիմը եւ այստեղ հակառուսականության մասին չի խոսքը կամ ընդհանրապես ռուսական, որովհետեւ շատ հաճախ մանիպուլյացիան նաեւ տարվում է այնտեղ, որ այ դուք ուզում եք, տարեմտամետերը ուզում եք, որ մենք ընդհանրապես խզենք հարաբերությունները Ռուսաստանի հետ եւ այլ, այստեղ հարաբերություններ խզելու մասին չէ, այլ իրապես գործընկերային որոշակի այդպես նույն դաշտի վրա հարաբերություններ կառուցելու մասին է խոսքը եւ կարծես մենք մի փոքր գոնե մոտեցել ենք դրան։ Այսինքն սա զուտ ընդհանուր հանդիպման տոնայնության վերաբերյալ։ Այն ինչ դուք մեջ բերեցիք շատ հետաքրքիր էր, այսինքն նախ դրան նախորդել էր նաև մի հատված, երբ ասում էր մենք ունենք Ռուսաստանում 2 միլիոնից ավել բնակչություն, սա հերթական անգամ այդպես հիշեցում է, որ այդ բնակչությունը կարա ինչ-որ պահի գործիկ կամ ըստ էության նաև զենք դառնա ձեր դեմ եւ այլ եւ այլ։ Եվ վտանգված լինի, եւ վտանգված, չէ, դե որ վտանգված լինի, արդեն դա նշանակում է ահռելի միգրացիա, տրանսֆերտների նվազում, ֆինանսական եւ այլ, այսինքն նաեւ սոցիալական լարվածություն, տնտեսական լարվածություն, էլ չեմ ասում ինտեգրացիոն այդ հոսքը, որը շատ ծանր կլինի Հայաստանի համար։ Այսինքն այս առումով մեկ անգամ եւս հիշեցում էր, որ այս մասին հիշեք, հետո արդեն անցնում է, որ մենք ունենք շատ ընկերներ եւ սա էլ շատ հետաքրքիր էր, որովհետեւ հիմա եթե ներքաղաքական դաշտում շատ շատերը ասում են
մենք որևէ այդպես աշխարհաքաղաքական բան չունենք, այլ դեմ չենք օրինակ թրիփին, բայց պետք է այլ երաշխավորներ կան եւ այլը շատ հաճախ ուղիղ չի ասվում ով, բայց մենք գիտենք, որ փիղը միշտ սենյակում է, այս առումով ակնհայտորեն նաև կարծես իր գործընկերներին Հայաստանում, քաղաքական գործընկերներին կամ քաղաքական հենարանին Պուտինի ինքը մեծ հաշվով նաև բացահայտեց, որ ռուսամետ մարդիկ կան, որոնց կուզենք, որ քաղաքական process-ներում մասնակից լինեն։ Էլի երկու շեշտադրում, որ ասում է ձերբակալված են, բայց ունի Ռուսաստանի քաղաքացիություն կամ կալանավորված է, բայց ունի Ռուսաստանի քաղաքացիություն, կարելի է կարծել, որ Հայաստանում թույլատրված չէ Ռուսաստանի քաղաքացիներին դատել, հա, կամ եթե Ռուսաստանի քաղաքացիություն ունի, անձնագիր ունի, ուրեմն ամեն ինչ կարելի է։ Ամեն ինչ կարելի է, բայց այստեղ նաև մեկ այլ գուցե հող է նախապատրաստում էքստրադիցիայի, հա, այսինքն ինչ-որ կերպ հետո պահանջեն, որ դե մեր քաղաքացին է, տվեք մենք կդատենք կամ կազատենք։ Չի բացառված, հա, այսինքն նաև այս սցենարն էլ պիտի պատկերացնենք, որովհետև այս շեշտադրումը շատ կարծում եմ Սամվել Կարապետյանի մասին եւ վստահաբար բայց նա բանտում չէ, տվյալ դեպքում բանտում չէ, դե բայց ասաց, որ դատական process-ը կարծեմ հենց օգտագործեց ձերբակալված բանտում են, այո, կամ բանտում են, չէ՞ տենց մի բան։ Այն որ բազմաթիվ ինֆորմացիայի նաև պակաս կար, այսինքն ակնհայտորեն կամ սխալ են ներկայացրել, կամ սխալ են զեկուցել, կամ որովհետև ինչ է նշանակում իրենք այո ունեն Ռուսաստանի քաղաքացիություն, բայց թող մասնակցեն հայաստանյան ընտրություններին։ Ենթադրում եմ, որ այո, չգիտեր երևի թե կամ որ սահմանադրությամբ սահմանափակված է։ Բավարար չափով չէին տեղեկացրել եւ զեկուցել, որ գիտեք, այդտեղ կա այսպիսի սահմանափակում։ Սա որևէ կերպ չեն կարող բացառել, որ այդ եւ ակնհայտորեն մեր ներքաղաքական դաշտում Ռուսաստանին հաջողանալու եւ Ռուսաստանի թեկնածուն դառնալու ընդդիմադիր դաշտում այդ մրցակցությունը կա։ Նաեւ որոշակի այդպես ներքին մեկը մյուսի կսմթոցների ընդդիմադիր դաշտի նկատի ունեմ եւ մեկը մյուսից էլ ավելի այդպես հաջողանալու տարբեր խոսույթներ ենք նկատում, որը ակնհայտ տեսնում ենք, որ այնտեղից են ուզում այսպես ասած աջակցություն, որ իրենք են այն տեխնացուն, որին աջակցելու է Ռուսաստանը կամ Պուտինը։ Երբ խոսակցություն գնաց այդ հապկի հետ, Փաշինյանը դե պարզ նա ասեց 2022 թվականին մենք երբեք չենք թաքցրել մեր խնդիրները հապկի հետ, ասում են նա, քանի որ 2022 թվականին մենք ունեինք կոնկրետ իրավիճակ։ Բոլորը հասկանում են ինչ բան է 2022 թվական, բայց չգիտես ինչու Ռուսաստանի մամուլը, Ռուսաստանի վերլուծաբանները նրանք անընդհատ տանում են դեպի Արցախի թեմա եւ նենգափոխում են, ասում են, այ Փաշինյանը ասել է, որ դուք չեք մասնակցել Ղարաբաղյան հարցի մեջ, իրենք չեն ընդունել Ղարաբաղի, ուրեմն չեն ճանաչել Ղարաբաղի եւ այլն, դե գիտենք։ Հիմա այս նենգափոխումը էլի մենք վերագրում ենք նրան, որ ինչ որ բան նրանք չգիտեն, թե էլի նորից մենք պարզ տեսնում ենք, որ տվյալ դեպքում էլ դուք Պուտինի մասով մենք էլի ասում ենք, հա, դե սահմանադրությամբ եթե սահմանափակված էր, նա Պուտինը պետք է իմանար, ասում ենք լավ, գուցե չգիտեր։ 22 թվականը դա 20 թվականից տարբերվող ժամանակահատված է։ Ինչու է, սա ոմանք ասում են հիբրիդային պատերազմի ոնց որ մաս է կազմում այս ամբողջ երկխոսության այդ բովանդակությունը կամ դրա մեկնաբանությունը ռուսաստանյան մամուլում։ Այն, որ այս խեղաթյուրումը, նենգափոխումը ընդհանրապես իրադարձությունների եւ ակնկալիքների, որ մենք ակնկալում ենք Ռուսաստանի կամ հապկի ներգրավվածությունը, որտեղ նախ այստեղ տարբեր են։ Եվ Արցախյան պատերազմի դեպքում հայ-ռուսական
հարաբերությունների եւ ռազմավարական դաշնակցային փաստաթուղթը պետք է աշխատեր, որը էլի չաշխատեց, բայց այս դեպքում Արցախյան պատերազմի ժամանակ որևէ կերպ, որևէ ընթացքում, որևէ հանրային գործիչ, պետական առավել եւս գործիչ, հանրային գործիչները գուցե ինչ որ բաներ ասել են, հայտարարել են, բայց պետական գործիչ, պետական համակարգից երբևէ չի հնչել, որ այդտեղ հապկը ուներ ինչ որ պարտավորություն եւ հապկը չի իրականացրել։ Այսինքն այստեղ սա ակնհայտորեն մանիպուլյացիա է։ Բայց այս շահարկումը ինչու է նաև շատ հաճախ նաև ասվում, որ այո, այս ինքնին այս խոսույթը հիբրիդային այդպես սպառնալիքի մաս է կազմում, որովհետև շատ ակնհայտորեն այդպես կեղծ նարատիվ է, որը ապատեղեկատվության էլի մի մաս է, իսկ հիբրիդային սպառնալիքների մեջ ապատեղեկատվությունը որպես գործիք եւ այդ ոչ թե զուտ կեղծ լուրը փաստը կեղծ, այլ փաստերի խեղաթյուրումը, մտաշահարկումը եւ այլն, դրանք բոլորը գործիքներից գործիքային այդպես գործիքակազմի մաս են կազմում հիբրիդային սպառնալիքների։ Հիմա եւս մեկ անգամ նորից հնչեցնել, որտեղ գիտեք Արցախն էր, Լեռնային Ղարաբաղն էր, մենք այնտեղ որևէ անելիք չունենք եւ այլ եւ այլն։ Դուք ինքները չեք իսկ սրանք բոլորը այդ կեղծ նարատիվներն են։ Նախ դուք ինքները չեք ճանաչելը միշտ քննարկվել եւ դեռևս 90-ական թվականներից դա հստակ կոնսուլտացիաների արդյունքում է հենց Ռուսաստանի եւ նախկինում իհարկե ԵԱՀԿ Մինսկի խմբի եռանախագահների կողմից նաեւ խորհուրդներ, որ մի ճանաչեք, որովհետեւ դրա հետևանքը կլինի ուղղակի բանակցային process-ի չեղարկումը, դադարեցումը եւ այլ եւ սաբոտաժ կդիտարկվի, բայց ամեն դեպքում միշտ հիշենք, որ 2020 թվականի նոյեմբերի վերջի հայտարարությունը եւ հարցազրույցը Պուտինի այս սահմանը հստակ հատեց, որովհետեւ հենց այդ ժամանակ էր, որ հայտարարվեց, որ դե միշտ էլ մենք ընկալել ենք, որ Արցախը կամ Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի տարածքային մաս է կազմում, այսինքն եւ այս իրականում նաև մի քանի անգամ Պուտինին էլի տարբեր հանդիպումների ժամանակ մի քանի անգամ հիշեցվել է եւ ընդ որում մի անգամ նաև հրապարակային է դա ասվել, բայց ցավոք սա կարծես այդպես միտադիչկա է, որը բարբերաբար պիտի նաև ամենավերևից անընդհատ հնչեցվի։ Սա է նաև էլի չեմ կրկնում հիբրիդային սպառնալիքի մաս կազմում։ Այսինքն սենց անընդհատ այդ կեղծ նարատիվը ընդորում մենք վերջերս տարբեր թեմաներով, հատկապես նաև այս թեմաներով Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների թեմաներով կարճ տեսանյութերի, հատկապես հենց երիտասարդների համար նախատեսված, որտեղ շատ բաներ իսկապես երիտասարդները չգիտեն, իրենց համար այդպես նախատեսված բաներ ունենք, ռիլեր ունենք, եւ այդ ռիլերի տակ ահռելի քանակությամբ տարբեր մարդիկ, ընդ որում նաև հանրահայտ մի քիչ պսևդո որոշակ այդպես ինտելիգենտ հատվածից մարդիկ գալիս էին, գրում էին, որ այ մենք չդիմեցինք, այ մենք Արցախը ճանաչեցինք Ադրբեջանի մաս, այ նույն 2022-ին մենք այսինչ դրույթով, 4-րդ դրույթով չդիմեցինք հապկին, դրա համար չեկան եւ ակնհայտ երևում է, որ այս մեթոդական հստակ կեղծ ուղերձը եւ կեղծ խոսույթը իսկապես ազդել է մարդկանց մտածելակերպի, որովհետև այս մտաշահարկում, այո, եւ սա այն հիմնական ալիբին է, որ Ռուսաստանը անընդհատ տարածում է։ Դուք մեղավոր եք, դուք, չգիտեմ, Սորոսա, Մասոնա, չգիտեմ, ինչ էիք, ինչ կենթանի էիք, որովհետև այնքան դավադրապաշտական անհեթեթ բաներ են ասում, որ դրա տակ ամեն ինչ կարող ես մտցնել, դուք մեզ չդիմեցիք, կամ դիմեցիք, ուշ դիմեցիք, մինչդեռ 22 թվականի սեպտեմբերյան հարձակումից հետո սա իրականում շատ լուրջ խնդիր էր, որովհետև Հայաստանը դիմեց բոլոր հնարավոր ընթացակարգերով, եւ բանավոր, եւ գրավոր, եւ բոլոր հնարավոր կետերով, եւ պատասխանը եղավ, որ գիտեք, դեմարկացված չի, դելիմիտացված չի սահմանը, մինչդեռ հարվածը եղել էր ջերմուկի կենտրոնական հատվածին, հա, այսինքն ջերմուկ քաղաքին, որը երբեք պատմության որևէ շրջանում թերևս չի եղել վիճելի տարածք, հա, ինքը սահմանային հատված չի, եւ սրանով հենց հապկի այդ հայտարարությունը, այդ պատասխանը ինքնին Հայաստանի տարածքային ամբողջականությունը դրեց լուրջ ռիսկի տակ,
Եվ սա էր նաև պատճառը, եւ այդ պատճառը հետևանքային կապը հաճախ ուղակի կեղծում են, նաև ժամանակագրական կապն են կեղծում եւ ասում են դուք գնացիք Պրահայում ստորագրեցիք Պրահյան, ճանաչեցիք Ադրբեջանի կամ ճանաչեցիք Ալմատի հռչակագիրը, որով այո Ադրբեջանի մաս էր Լեռնային Ղարաբաղը, դրա համար մենք արդեն էլ ոչինչ անել չէինք կարող։ Մինչդեռ դրան նախորդել էր այս հապկի պատասխանը, որով ստացվում էր, որ Հայաստանը իսկապես բավական լուրջ Հայաստանի սուվերեն տարածքը լուրջ ռիսկի տակ էր ընկնում։ Եվ չանել այս գործողությունը նշանակում էր մենք կարող է շատ ավելի լուրջ խնդիրների առաջ կանգնենք, որովհետև հապկի պատասխանը մեծ հաշվով Հայաստանի տարածքային ամբողջականության չճանաչումն էր։ Այդտեղից սկսվեց այդ ձևակերպումը պայմանական սահման իդեպ եւ այստեղից հարց ծագեց Հայաստանի մոտ ըստ երևույթին, եթե մեզ մոտ պայմանական է սահմանները, ապա հապկ որպես մենք անդամ, որ սահմաններով է հապկը, մենք հապկի հետ միասին ինչ է հապկը պաշտպանելու, ինչ սահմաններում է պաշտպանելու։ Սա հենց իրականում հապկի ինքնին որպես ինստիտուտ եւ կառույց դելեգիտիմացումն էր, այսինքն իրենց իրականում դրեցին բավական լուրջ վտանգի տակ, որովհետեւ ստացվում էր, որ չէ որ հապկը կոնկրետ պետություններ է ներառում կոնկրետ սահմաններով։ Եվ եթե ինքը ասում է ես քո սահմանը չեմ ճանաչում, ես չգիտեմ դա սահմանային վեճ ա եղել, թե օրինակ ջերմուկի կենտրոնը ռմբակոծելը կարող է օրինակ ասենք, չգիտեմ, սահմանն է, որը ոչ դեռևս պիտի դեմարկացվի։ Սա նշանակում էր հենց ինքը հապկը ինքը իրեն չի ճանաչում մեծ հաշվով։ Եվ սա էր նաև պատճառը, որ արդեն սկսվեց այդ process-ը սառեցնելու։ Եվ այստեղ է նաև էլի որոշակի շահարկումը, որ երբ ասում են դե դուք արև մտամետ էիք, գնացել եք Եվրոպա, դրա համար Ռուսաստանը չօգնեց։ Մինչև 2022 թվականի սեպտեմբերյան հարձակումը Հայաստանի կառավարությունը որևէ քայլ չի իրականացրել առանց Ռուսաստանի հետ համաձայնեցնելու։ Ընդ որում սա պիտի նաև շեշտեմ, սա վերաբերում է նաև մայիսի 12-ի հարձակմանը, որովհետև մայիսի 12-ի հարձակումը երբ եղավ Սյունիքի հատվածում, քաղաքասարակությունը հայտարարություն արեց եւ մենք պնդում էինք, որ սա քանի որ դա առաջին դեպքն էր Հայաստանի սուվերեն տարածքի նկատմամբ հարձակման Ադրբեջանի կողմից եւ մենք պնդում էինք, որ սա ամենակարևոր գործողությունն է, էտապն է, որ պիտի դիմենք ՄԱԿ անվտանգության խորհուրդ։ Եվ Հայաստանի կառավարությունը չդիմեց ըստ էության Ռուսաստանի հորդորով, որ մի արեք մենք հապկով այս խնդիրը կլուծենք։ Եվ խնդիրը չլուծվեց։ Այսինքն էլի այդ շահարկումը, որ դե մենք արեմտամետ էր կառավարությունը դրա համար մենք չենք օգնել, իրենց հերթական սուտ ալիբին է, իրենց պաշտպանելու։ Եվ ամենասարսափելին այն է, որ հայաստանյան շատ գործիչներ են լծվել այս ալիբին պաշտպանելու եւ չգիտես ինչու Ռուսաստանի երեսը մաքրելու այս կեղծիքից եւ այս պարտավորությունը չկատարելուց։ Ամենասկզբում, երբ որ սկսել էիք պատասխանել, ասացիք, որ մտրակի եւ բլիթի թեմա կար այդտեղ, հիմա ոնց որ թե բլիթի մասին ենք խոսում, բայց այդ բլիթը կարծես թե մատուցվում է սպառնալիքով է առաջարկվում մեզ բլիթը։ Բլիթը ո՞րն է։ Բլիթը նա է, որ եթե դուք նայում եք Եվրամիության ուղղությամբ, դուք այնտեղ երջանկություն եք փնտրում, այնինչ պետք է ենթադրել, որ երջանկությունը փաստորեն Ռուսաստանի հետ է, այդպես է պետք հասկանալ, այդպես երևի թե կարելի է մեկնաբանել Օվերչուկի հարցազրույցը։ Օվերչուկը մեծ հարցազրույց է տվել եւ առաջին ալիքով եւ 10-ին։ Եվ ինչ է նա ասում։ Նա ասում է տեսեք, արդյոք գուցե ես ուղղորդում եմ, ես չէի ցանկանա ուղղորդել, ուզում եմ մեջբերել եւ ձեր գնահատականը ստանալ։ Ռուսական բիզնեսները, ասում է Օվերչուկը, դա Ռուսաստանի Դաշնության փոխվարչապետն է։ Ռուսական բիզնեսները մեծ զգուշություն են ցուցաբերում Հայաստանի հետ տնտեսական համագործակցության հարցում։ Եվրամիությանը հնարավոր անդամակցության վերաբերյալ քննարկումների ֆոնին, այսինքն մեր բիզնեսները արդեն կասկածանքով, արդեն վատ են սկսել ձեզ վերաբերել եւ ինչ է ասում։ Փոխադարձ առևտրի ցուցանիշները կտրուկ անկում են գրանցել 25 թվականի վերջին եւ ապրանքաշրջանառությունը 12 միլիարդ դոլարից
նվազել է մինչև 6.4 միլիարդ այդպիսի կորուստ ենք մենք ունեցել 5 միլիարդ դոլար է եկեք փորձենք հասկանալ դա ինչ 12 միլիարդ էր եւ ինչու է այդ 5 միլիարդ դոլարով իջել դա ինչն էր դա որովհետեւ ռուսական բիզնեսն է մեզանից երես թեքել թե ինչ որ այլ խնդիր կար այստեղ անկեղծ ասած սա մի քիչ տնտեսական մասնագիտական դաշտ է ես թվերը չեմ ուսումնասիրել նախ Օվերչուկին միևնույն է այնուամենայնիվ պիտի ֆակտ չեք անել որտեղ մենք երբևէ չգիտենք այդ թվերը ճիշտ են թե սխալ են զուտ կարող եմ ենթադրել որովհետև վերջին մի քանի տարիներին այդ առումով Հայաստանը շատ ավելի խիստ է վերահսկողություն իրականացնում որ օրինակ եթե Ուկրաինայում պատերազմի առաջին 2-3 տարիներին այդպես շատ գործիչներ նաև Ռուսաստանից եկած այստեղ տարբեր տնտեսվարողներ փորձում էին ինչ-որ սանկցիաների շրջանցող ինչ-որ գործողություն անել վերջին մի քանի տարիներին Հայաստանը շատ խիստ է դա արգելում եւ գուցե այստեղ է որոշակի տարբերություն բայց սա զուտ այդպես ոչ մասնագիտական որտեվ ես գոնե նախ մասնագետ չեմ, երկրորդը չեմ ստուգել թվերը, որտեղ այո մասնագետ չլինելով միևնույն է կարող եմ թվերը ստուգել եւ ինչ որ եզրակացություններ քաղաքական տեսանկյունից անել, բայց Օվերչուկի հայտարարությունները ինձ թվում մի քիչ ավելի քաղաքական դաշտում են, որտեղ կարծես թե բավական նաեւ այդ լարվածությունը գալիս էր երկաթուղիների հետ բանակցային այդ process-ից, որովհետեւ նաեւ այդպես այո սպառնա, ինչպես դուք ասացիք, այդ բլիթը մեզ տենց չի տրվում այդ բլիթը տենց մի տեսակ կախել են կամ սենց շպրտել են եւ ասում են ընդեղ այդ բլիթը դու կարող ես վերցնել բայց դες հետ չես ուզում մենք կարող ենք այսպես հետ քաշել մոտարապես այս սպառնալիքի տեսքով առաջարկող բլիթ լրիվ սպառնալիքի տեսքով է եւ Օվերչուկի հայտարարությունը որ այ դե եթե դուք գնաք Եվրամիություն մենք էլ դե բնականաբար մեր ձեր գործարարներն էլ այստեղ խնդիրներ կունենան սա հերթական էլի սպառնալիքներ իսկ երկաթուղիների մասով հստակ ուղղակի հայտարարեց որ որևէ փոփոխություն իրենք չեն դիտարկում ընդ որում մեկ շաբաթ առաջ նաև իրենց տրանսպորտի նախարարներ այդ հայտարարությունը արել եւ այստեղ իհարկե դեռևս կարծես նաև վարչապետը հայտարարեց որ մենք այդպես բան լարելու process-ը լարելու քայլեր չենք անելու որտեղ Հայաստանը իրականում ունի լեգիտիմ իրավունք միակողմանի այդ կոնսենսուս կառավարման պայմանագրից դուրս գալու եւ որտեղ ազգային նաեւ պատկանելություն ունի ընկերությունը որպես այդպեսին բայց ես էլ կարծում եմ որ դեռևս նման քայլերի գնալը բոլորովին ցանկալի չէ որովհետեւ այստեղ նաեւ իրավիճակ կարող է ստեղծվել որ ինքը հենց ընկերություն որպես երկաթուղիները ռուսական կարող է ինչ որ մի պահի հասկանան որ իրենք են զրկվում այդ հնարավորություններից այսինքն եթե մենք trip-ում ունենանք ավելի շատ առաջընթաց ինչը հիմա բավական այդպես գուցե պայմանագրային բաների բանակցային տեսանկյունից դանդաղած չի բայց գոնե գործնական տեսանկյունից այո Իրանի պատճառով բավական այդպես մի տեսակ կասեցված է գուցե բայց ամեն դեպքում եթե մենք այնտեղ ունենանք հաջողություն ինչ որ պահի գուցե իրենք էլ հասկանան որ զուտ որպես կոմերցիոն ընկերություն իրենց է ձեռնտու այնտեղ ներդրումներ անել եւ ներգրավել կամ այդ կոնսենսիոն կառավարման բանը այդպես պատվիրակել այլ պետության որ ավելի հեշտ կլինի եւ ներդրումներն էլ մեծ հաշվով կբարթեն այդ մյուս ընկերության վրա մի բան որ իրենք չեն արել մի բան որ եթե հիշում եք 2018-ի հետաքննությունը բացահայտեց որ ոչ միայն իրենք են խոստացված եւ պարտավորված որտեղ պայմանագրով պարտավորություններ ունեն ստանձնած այդ ներդրումները չեն իրականացրել այլ Հայաստանն էլ ամեն տարի 60 միլիոնի չափ տվել է որովհետեւ այդպես որպես բան այսինքն այն եկամտաբեր բիզնես չէ սա տնտեսական մինչդեռ կարող է քաղաքական այնուամենայնիվ չէ տեսեք իրականում ինքը երկաթուղին որպես այդպեսին բավական եկամտաբեր կարող էր լինել չնայած եթե հիշում եք էլի շատ տարիներ առաջ մոտ տարեթիվը չեմ հիշում բայց գոնե մի 10-15 տարի առաջ էր երբ նախկին էլի Ռուսաստանի տրանսպորտի նախարարը մի օր ասաց որ դե գիտեք մենք անիմաստ ենք համարում այստեղ ներդրումներ անել որովհետև այս երկաթուղիները պատուհան է դեպի պատ
Այսինքն իսկապես քանի որ ապաշրջափակում չկար, դա որևէ տեղ չէր գնալու, բայց ներքին ցանցը զարգացնելու տեսանկյունից ինքը կարող է շատ եկամտաբեր լինել, հատկապես հաշվի առնելով մեր մարզերի հոսքը դեպի Երևան, եւ այդ առումով շատ ավելի ձեռնտու կլիներ մարդիկ դա օգտագործեին, ավելի հարմար կլիներ, քան այդ մարշրուտկաները եւ այլ եւ այլ։ Մի խոսքով ուզում եմ ասեմ, այստեղ իսկապես Հայաստանում ներդրում անելու քաղաքական կամքի խնդիրն էր, որտեղ տնտեսական առումով գուցե շատ ավելի ձեռնտու կլիներ, բայց ելնելով Օվերչուկի ասածին վերադառնանք, այստեղ էլի սպառնալից էր այս հայտարարությունը եւ սպառնալից էր եք ուզում հնարավոր, տեսեք, Հայաստանի Եվրոմիությանը հնարավոր անդամակցության վերաբերյալ քննարկումների ֆոնին մեր ապրանքաշրջանառությունը կրճատվել է, սա ինչ է նշանակում։ Մինչդեռ այնպես չի, որ Հայաստան Եվրամիություն երկրների միջև ապրանքաշրջանառությունն է ավելացել, բայց այնպես չի, որ Հայաստանում էլ տնտեսական բանը բավական նվազել է, հա, այսինքն ըստ դրամաբանության այդտեղ մենք անկում պիտի ունենանք, այստեղ ակնհայտ սպառնալիք է, այստեղ իսկապես խոսույթի տեսանկյունից լրիվ բան են, հա, Պուտինը եւ Օվերչուկը խաղացել են վատ ոստիկան եւ լավ ոստիկան դերերը։ Բայց այս ժամանակահատվածում զուգահեռաբար Մարիա Զախարովան, արտգործնախարարության ներկայացուցիչը Ռուսաստանի, հայտարարում է, որ Ռուսաստանը պատրաստ է համագործակցել Հայաստանի հետ հիբրիդային սպառնալիքների դեմ պայքարում։ Սա ամենազավեշտանին է, ամենամեծ ցինիզմն է, որ ընդհանրապես կարելի էր սպասել ռուսական կողմից եւ միակ համագործակցությունը այս տեսանկյունից այն կլինի, որ իրենք այդ հիբրիդային սպառնալիքները մեր դեմ չկիրառեն։ Բայց այն, որտեղ Զախարովան ասում է, դե մենք ունենք բավական լուրջ փորձ այդ առումով եւ կարող ենք ձեզ օգնել եւ այլ, իհարկե ունեք բավական լուրջ փորձ։ Իհարկե ունեք, որովհետեւ ըստ էության աշխարհում հիբրիդային սպառնալիքների, հատկապես ապատեղեկատվական այդ ցանցերի եւ կիբեր սպառնալիքների բավական լավ եւ ամենազարգացած թերևս պետություններից մեկը հենց դուք եք։ Հայաստանի նկատմամբ հիմա, երբ որ խոսում ենք հիբրիդային սպառնալիքներից, դա ներառում է մի քանի բնականաբար գործոններ, հա, դրա ամենամեծ բաղկացուցիչ հատվածը, որը հատկապես հիմա Հայաստանում մենք տեսնում ենք, եւ դա ոչ միայն տեսնում ենք հրապարակված նյութերի, այլ նաեւ տեսնում ենք կիբերսպառնալիքների այդպես որոշակի բոտային հարձակումների աճով, եւ ընդ որում այս բոտային հարձակումները իրենց եւ հենց ռուսական են այս բոլոր մեխանիզմները, դա Matryoshka ցանցն է, Storm 15-16-ն է, որոնք բոտային այդպես բաներ են, հա, ցանցեր են, որոնք ուղղորդում են տարբեր ապատեղեկատվական տեղեկություններ կոնկրետ երկրների։ Այսինքն արդեն անվանումներ կան, հա։ Այո, իրենք անվանումներ ունեն, իրենք հստակ մեխանիզմներ են, դրա մեկ այլ մեխանիզմն էլ այդ double ganger-ն է, որը շատ ավելի գործուն մեխանիզմ է, հիմա ավելի մանրամասն կասեմ։ Այս բոտային հարձակումների մասով դեռևս անցած տարվա ապրիլից արդեն իսկ դրա մասնագետները ասում էին Հայաստանի նկատմամբ կոնկրետ արդեն գործողություն է սկսել։ Եթե օրինակ մենք խոսում ենք մեր Մոլդովայի գործընկերների հետ եւ համեմատում ենք, իրենց մոտ դա սկսել է ընտրություններից 3-4 ամիս առաջ։ Մեր դեպքում դա սկսել է ավելի քան 1 տարի առաջ։ Այսինքն հասկանում ենք նաեւ այդ նպատակադրման լրջությունը։ Սա դրա մասին է նաեւ խոսում։ Ինչ են այդ հիմնական մեթոդները։ Տեսեք, շատ պարզ մի օրինակի վրա բերեմ, որպեսզի նաև հասկանալի լինի մեր լսարանի համար, օրինակ վերջերս Ալիևի հարցազրույցը 2022 թվականի, որ այդպես հանկարծ պատահական ինչ որ մեկը կտրեց այդ հատվածները, շատ վատ հատվածներ, որոնք նաև սպառնալիք էին պարունակում, որ Հայաստանի տարածքային ամբողջականությունը մենք չենք ճանաչում, որ մենք օգտագործում ենք Հայաստանի օդային տարածքը, իսկով ասես չպիտի օգտագործենք, իսկ մոտապես բառացի չեմ բնականաբար թարգմանում, բայց ինչի պիտի հարցնենք Հայաստանից, որ չօգտագործենք եւ այլ, այսինքն մոտապես ուզում եմ ասել Հայաստանը ով է, ինչ պետություն է, որ մի հատ էլ հարցնենք, դա 2022 թվականի հարցազրույց էր։ Ինչպես հանկարծ կտրվեց այդ հարցազրույցի այդ հատվածը, առանց բնականաբար ասելու, որ դա հին հարցազրույց է եւ ներմուծվեց մեր մեդիա դաշտ։ Դրա աղբյուրը, երբ որ գնում ենք, նայում ենք, տեսնում ենք այդ
Storm 15-16-ի եւ Matryoshka-ի մեթոդներն են կիրառվել։ Սկզբում տեղադրել են իրենց parallel Z Telegram-յան ալիքում, հետո այդ Telegram-յան ալիքից տարբեր իրենց նաև այդ Matryoshka-ների միջոցով, որոնք տարբեր փոքր ցանցեր են, մեդիա, այսպես ասած, տարբեր հարթակներ են, հիմնականում Telegram-յան, տարբեր Telegram-յան ալիքներով սկսել են տարածվել, մինչև հասել բնականաբար հայաստանյան մեդիաներ եւ այստեղ արդեն այնտեղ գիտեք ընդդիմադիր տարբեր նաև դերակատարներ, բավական լուրջ քաղաքական գործիչներ հանկարծ հիշեցին, մտան առանց ստուգելու դա հին հարցազրույցա թե չէ, միանգամից սկսեցին բա էլ ինչ խաղաղություն եւ այլը, ինչու է սա արվում։ Սա հիբրիդային սպառնալիքի շատ հստակ եւ հիբրիդային սպառնալիքի միայն այդպես ապատեղեկատվական հատվածն է։ Շատ հստակ մեթոդ է։ Տարածում են սուտ լուր ցույց տալու, դա սրա հիմնական նպատակը խաղաղության դեմ եւ խաղաղության օրակարգի դեմ ընդհանրապես անընդհատ հանրային գիտակցության մեջ մտցնել, որ չկա խաղաղություն եւ դա դուք չեք ունենալու, ձեզ անընդհատ սպառնալու են եւ այլը։ Այն որ բոլորովին այդպես բան չենք կասկածում, որ Ալիևը այո շարունակաբար կարող է սպառնալ, բայց ոչ այդ բառամթերքով եւ ոչ այդ տոնայնությամբ, որովհետեւ այն ինչ որ հիմա ասում են, շատ ավելի քողարկված են ասում եւ այլը եւ իսկապես անսպասելի էր այդպիսի բանը եւ դա ցնցում առաջացրեց մեր հանրության մեջ։ Սա մեխանիզմներից մեկն է։ Մեկ այլ մեխանիզմ է հատկապես կիրառելը թուրքական տարբեր դերակատարների։ Ինչու է սա արվում, որովհետև հիմնական մեթոդներից մեկը նաև այդ կեղծ նարատիվներից, կեղծ խոսույթներից մեկը այն է, որը հատկապես մեր ընդդիմադիր դաշտը շատ է կիրառում, այն որ եթե չլինի Ռուսաստանը, մենք դառնում ենք թուրքական վիլայեթ։ Երբևէ չի դրվում օրինակ ընտրություն, մենք աշխարհաքաղաքական ընտրություն ենք հիմա անում, այսինքն գնում ենք ընտրում ենք պրոռուսական ուժերի, թե մենք այնուամենայնիվ փորձում ենք պրոեվրոպական ինչ-որ ճանապարհով գնալ, որովհետև շատ պարզ է, որ հանրության համար այս երկուսի միջև անգամ ընտրության քննարկում չկա, որտեղ բնական է շատ շատերն են հասկանում ինչ է Ռուսաստանը, անգամ եթե վախից ելնելով հաճախ օրինակ ասում են դե պիտի այդպես բան որոշակի այդպես հարաբերություններ պահենք եւ այլ, ինչը հասկանալի է, բայց երբեք օրինակ շատերը չեն ուզի գնալ այնտեղ ապրել, որտեղ հիմա անգամ Telegram-յան ալիքներն են փակվել եւ այլ, այսինքն շատ ավելի ռեպրեսիվ ռեժիմ է դարձել։ Այդտեղ ընտրությունը պարզ է, չէ, որ բոլորը կուզեն եվրոպական նորմալ քաղաքակիրթ ավելի բարեկեցիկ եւ հարուստ ապագա ունենալ։ Եվ այստեղ է, որ այդ խեղաթյուրումն է արվում, որ ինչ Եվրոպա, եթե դուք չեք գնում Ռուսաստան, դուք գնում եք Թուրքիա։ Եվ այստեղ դրան նպաստում է բնականաբար Թուրքիայից եկած ապատեղեկատվությունը։ Եվ ռուսական վերջին գործողություններից երկու հիմնական այդպես մեթոդ կիրառվեց, դա թուրք լրագրող Օկայ Դեպրեմի գործոնն էր, որը առաջինը նախորդ տարի դեռևս այդպես մի քանի հոդված էր հրապարակել, որ Հայաստանում բիոլաբորատորիաներ կան, դա ռուսական են հիմնական բաներից է, կեղծ լուրերից է, որը իրեն շատ հաճախ այդպես բանա հիմքա ստեղծում, որ գա դրա դեմ պայքարի, որովհետև դա իր համար իբրև ամերիկյան զենք է եւ այլն։ Դրան հաջորդեց մեկ այլ էլի կեղծ հրապարակում, որ պիտի Գերմանիայից ամերիկյան ռազմաբազան տեղափոխվի Հայաստան, ընդ որում դա շատ հատուկ արվեց անցած տարի Իրանում պատերազմի օրերին, ինչը նշանակում էր, որ եթե շատ արագ այդ կոմունիկացիան չլիներ, շատ արագ նաև չլիներ հերքումները եւ այլն եւ ֆեքտ չեքերը, փաստերի ստուգումները չլինեին, ուղղակի Իրանը կարող էր, չգիտեմ, գործողության գնալ, կամ մենք որևէ խնդիր ունենայինք Իրանի հետ։ Եվ երկրորդ արդեն այս տարի նույն այդ լրագրողը հրապարակեց, որ Հայաստանում թե Երևանում 10 մոսկիտներ պիտի կառուցվեն, Էրդողանին խոստացել է արդեն Փաշինյանը եւ այլ։ Երբ որ արդեն գնացին, փորձեցին հասկանալ ինչ է, ով է հրապարակողը եւ այլն, պարզվեց այդ Օկայ Դեպրեմ կոչված թուրք լրագրողը ապրում է Դոնեցկում։ Շատ լավ կապեր ունի ռուսական ծառայությունների հետ, տարբեր հատուկ ծառայությունների հետ, Պուտինից ինչ-որ մրցանակներ է ստացել եւ այլ։ Եվ հասկանում ենք, որ էլի գնում է աղբյուրը դեպի Ռուսաստան, բայց օգտագործում են թուրքական
այդպես անուն ազգանունը, Թուրքիայի լրատվամիջոցը, որպեսի մեր հանրության համար դա շատ ավելի լարող եւ գրգռիչ դառնա, հա, այսինքն այդ ագնապը, ցավը շատ ավելի էմոցիոնալ առումով շատ ավելի ազդեցիկ դառնա։ Մենք կանչեք, մենք գանք դրան ամբողջին վերջ տնենք։ Դե ես էլ այդտեղ շատ այդպես իր նման ցինիզմով ասում եմ, որ այդ դեպքում մենք պիտի հյուշագիր կնքենք համագործակցելու Matryoshka, Storm 15-16 եւ այդ Doppelganger իրանց ցանցերի հետ, որովհետեւ դրանք այդպես միջազգային իրենց ցանցերն են, որոնք կիրառում են տարբեր երկրների դեմ, այդ թվում նաեւ Հայաստանի։ Բարի, շնորհակալություն, մենք գովազդ ենք հայտարարելու եթերում, գովազդից առաջ պարզապես տեղեկացնեմ, ինչի մասին ենք զրուցելու, մենք իմացանք, որ Դավիթ Մինասյանին 18-ամյա 2 ամսով ձերբակալել են եւ հանրությունը հանգիստ չի ընդունել այդ լուրը, կարծիքները տարբեր են, ես գիտեմ, ծանոթ եմ նաև ձեր արձագանքին, այդ մասին կխոսենք գովազդից հետո։ Գովազդ է եթերում, սիրելի հայրենակիցներ, մնացեք մեզ հետ։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչև առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե, ձեր առողջ եւ ամենաերջանիկ շպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Երևանի եւ Զովունի սահմանին գտնվող Ալպիական թաղամասում սկսվել է 2, 3 եւ 4 սենյականոց բնակարանների նախնական ամրագրում։ Առաջարկում ենք նաեւ թաունհաուսներ արդեն պատրաստ եւ կառուցվող։ Բնակարանների արժեքները սկսվում են 50,000 ԱՄՆ դոլարից մինչև 140,000 ԱՄՆ դոլար, իսկ թաունհաուսներինը 160,000 ԱՄՆ դոլարից 170,000 ԱՄՆ դոլար։ Մանրամասների համար այցելեք մեր պաշտոնական կայք alpiakan.am կամ զանգահարեք +374 44 201 066։ Ամրագրում կարող եք կատարել մինչև ապրիլի 30-ը։ Ալպիական թաղամաս, ձեր նոր տունը հայրենիքում։ Երևանն եք ուղարկում։ Օթանավով։ Երևանն են ուղարկում։ Ստեղ ուղարկում են, Երևանում ստանում են $1.99 Սենսացիա։ Այ սենսացիան է սա։ Ծրիա։ Իսկ ավտոմեքենաները կարող եք ուղարկել անհավատալի ցածր արժեքներով։ Նավով վճարում եք 1 արկղի համար, 2 արկղել անվճար։ Ասեք, Աշոտ դա ուղարկել։ Ապրիլի 1-ին ազգային տեխնիկային թատրոնում կկայանա հեղինակային երգի բարեգործական երեկո։ Այս անգամ երգանները հավաքվել են ի աջակցություն Հուսո տուն բարեգործական կենտրոն հիմնադրամի։ Համերգի ընթացքում դուք կարող եք ունկնդրել Ռուբեն Հախվերդյանի, Երևանի ոսկյաշուն, Էդուարդ Զորիկյանի, Մուրացկանին, ֆանականին, ճգնավորին միանձնոհ Արմինե Հայրապետյանի, Հայկ Պետրոսյանի, անցած օրեր, դարձած ուշեր, Գագիկ Շիբոյանի, կյանքի ճամփով միշտ Արեգ Նազարյանի սուտանկերը մարդից կորած իրական եւ Վախթանգ Հարությունյանի կատարումները Ժամանակին արեգակից չրակի լույս փոքրիկ վառը եւ ձեր մասնակցությամբ մաս կազմել այս կարևոր գործի։ Միասին կարող ենք անել ավելին։ Տոմսերը կարող եք ձեռք բերել Fast Ticket կայքից։ Բարի ծովի վրա
Jackpot հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական եւ ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաեւ կարող եք ցանկացած ապրանք պատվիրել եւ ձեռք բերել կարճ ժամանակում։ Jackpot-ի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 2252 Jackpot հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ, Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Նոյան տապան տպարան, Նոյան տապան հրատարակչություն, շարվածքից մինչև տպագրում, զանգահարեք, գրեք, այցելեք, միասին պատրաստենք ձեր գիրքը, ամսագիրը կամ թերթը, որտեղ նշվելու է, տպագրված է Նոյան տապանում։ Սիրելի բարեկամներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք Տիկին Գայանե Աբրահամյանի հետ, հանուն հավասար իրավունքների կազմակերպության նախագահի եւ այսպես Տիկին Աբրահամյան, մենք խոսելու ենք Դավիթի մասին, միջադեպի մասին, Դավիթ Մինասյանը 2 ամսով ձերբակալվել է։ Ձեր Facebook-յան էջում դուք արձագանքել եք, անմիջապես եք արձագանքել, 3 բարձ եղավ երեկոյան, այս լուրը մենք իմացանք, դուք ասում եք, հաշվի առնելով բազմաթիվ հանգամանքներ, այդ թվում առողջական խնդիրները, դպրոցն ավարտելու հարցը եւ այլն, երիտասարդի կալանավորումը ակնհայտորեն անհամաչափ նաեւ անդրամաբանական որոշում է։ Եվ այսպես բացեք փակագծերը ձեր արձագանքը։ Նախ իրականում շատ ցավալի միջադեպ է, այսինքն ես որևէ կերպ չէի ուզենա տեսնել այդ ամենը նախ եկեղեցում, երկրորդը այդ երիտասարդների նյարդային, սպոնտան այդ արձագանքը եւ հասկանալի է, որ շատ այդպես բան է, հուզականության շատ լուրջ եւ ենթադրում եմ, որ ինչ-որ խնդիր գուցե եղել է դրան նախորդած կամ ընդհանրապես այդ մթնոլորտը գուցե այնքան լարված եղել, որ այդպիսի արձագանք է եղել։ Զուտ իրավական առումով կալանքը խափանման միջոց կիրառելը շատ ծայրահեղ դեպքերում սովորաբար պիտի կիրառվի, հա, այսինքն եթե իսկապես կա այդպես վտանգ, որ հանցագործությունը կշարունակվի, կամ վտանգ հասարակությանը վերաբերող, կամ օրինակ, չգիտեմ, գործի քննության վրա ազդելու շատ լուրջ մեխանիզմներ եւ այդպես գործիքակազմեր։ Տվյալ երիտասարդի դեպքում ես չեմ կարծում, որ որևէ կերպ կարողանա գործի քննության վրա ազդել, հատկապես, որ մայրը նաև հայտարարեց, որ մենք պատրաստ ենք քննության հետ համագործակցել, հա, այսինքն հստակ նաև այդ ուղերձը տրվեց։ Այստեղ ինչու եմ ասում նաև անտրամաբանական, որովհետև գործի այսպես 2 երիտասարդները 18 տարեկան, որոնք նաև դպրոցական են, եւ այս հարցը շատ շահարկվում է, որովհետև այո, Հայաստանի Հանրապետությունը 12-ամյա կրթություն ունի եւ ավագ դպրոցի շատ աշակերտներ ինչ որ շրջանում արդեն վերջին տարում դառնում են 18 տարեկան։ Բայց գործի քննության այդ ամբողջ process-ը այսպես է, հա, այսինքն երկուսը, մեկը մեղադրյալ են որպես այդպես խուլիգանություն իրականացնող, մեկ հոգի Գևորգ Գևորգյանը, որը քաղաքական կուսակցության նաև ներկայացուցիչ է եւ այլն, այսինքն քաղաքական դեմք է, նա որպես կասկածյալ է որպես կազմակերպիչ։ Հիմա այս դեպքում, եթե դատարանը կազմակերպչին գրավի դիմաց ազատ է արձակում, իսկ կազմակերպիչը հատկապես հաշվի առնելով անձի նաև հասարակական գործունեությունը, քաղաքական գործունեությունը շատ ավելի լծակ ունի գործի քննության վրա ազդելու, եթե նրան ազատ եք արձակում, երիտասարդ տղային ինչու եք պահում,
Այսինքն կարող ենք ենթադրել, որ սա ուղերձ է, որ, չգիտեմ, պատժի, այդպես սպառնալիք է եւ այլ եւ այլը։ Մեկ այլ ուրիշ պատճառաբանություն սրա տակ կա, դա մեթոդն է ընդհանրապես բոլոր երկրներում ուժային կառույցների, նաև այդ թվում նաև մեր երկրում թույլ օղակին ձերբակալել, որպեսզի շատ ավելի մանրամասն ինֆորմացիա ստանալ։ Չեմ կարող ասել բնականաբար օպերատիվ ինչ քննություն է արվել, օպերատիվ ինչ տվյալներ են եղել եւ ինչի հիման վրա են որոշել, որ տղային այնուամենայնիվ 2 ամսվա կալանք պիտի տան, բայց ասում եմ հաշվի առնելով եւ առողջական խնդիրները, ընդ որում բնականաբար մենք որևէ մեկս քննության տվյալներին ծանոթ չենք եւ չենք կարող ասել առողջական ինչ խնդիր է, բայց տեսանյութերի մեջ երևում էր, որ նյարդային ինչ-որ մի բան այնուամենայնիվ կա, որովհետև այդ արձագանքը շատ ոչ նորմալ էր, հա, և հատկապես նաև, որ դպրոցը պիտի ավարտի, նշանակում է անիմաստ էր այս որոշումը և էլ ավելի այդ բորբոքումը հանրության մեջ շատ ավելի գրգռող դարձավ, ես ուղղակի կարծում եմ, որ շատ հաճախ մեր դատական համակարգը և հատկապես հաշվի առնելով ով է եղել դատավորը, մնացական Մարտիրոսյանը, որին գիտենք 2000, ես ավելի վաղ գիտեմ, բայց ավելի հայտնի է ինքը դարձել 2008 թվականի մարտի 1-ի գործերի բերումով և որ ինչպես են ժամանակ էր փորձում այդպես արջի ծառայություն մատուցել, հիմա էլ նույն կերպ փորձում է ավելի այդպես Ռոմի պապից ավելի կաթոլիկ լինել և արջի ծառայություն մատուցել, որովհետև այս դեպքում սա որևէ կերպ իշխանության շահերից չէր բխում այսպիսի որոշումը։ Այո, նման խուլիգանական պահվածքը, որովհետև որոշակի այդպես, գիտեք, ցանկացած իրավիճակում անգամ, եթե այնտեղ պաշտոնյա չէր, բայց այստեղ նաև պիտի անձին իր ինստիտուտի հետ ինչ-որ չափով նաև նույնացնենք, հա, որովհետև այստեղ կարևոր չի ով է այդ անձը, այստեղ վարչապետի ինստիտուտ կա։ Եվ եթե դու փորձ ես անում վարչապետի ինստիտուտի նկատմամբ ձեռք բարձրացնել, այդ ձեռքը հետո կարա, այսինքն այդ ուղերձը, որ դա թույլատրելի է, կարա հետո դառնա շատ ավելի վտանգավոր բան։ Հա, մենք երկիր ենք, որ տեսել ենք հոկտեմբերի 27։ Եվ ես այստեղ մի ուրիշ միտում եմ տեսնում, մի փոքր էլի պիտի վերադառնանք հիբրիդային սպառնալիքին, որ ընդ որում մենք այս օրինակը գիտենք նաև Մոլդովայից, որ բավական լուրջ այդպես քանակի նաև տարբեր դեմքերի տարել են, ուսուցանել են, թե ինչպես քաղաքական պրոցեսները բռնությամբ շարունակեն, որպեսզի լարեն պետություն եւ քաղաքացիներ հարաբերությունները, այսինքն այդ սադրանքը ինչպես իրականացվի, որ նաև ոստիկանությունից լինի պատասխան։ Իսկ պետությունը այդ առումով ունի մեծ հաշվով մենաշնորհ ուժ կիրառելու։ Սա ինձ համար մի քիչ մտահոգիչ է, որովհետև երևում են որոշակի այդպես տարեր, որ մեր քաղաքացիական տարբեր իրավիճակներում, պայքարներում կլինի ցույց, կլինի նման բողոքի ակցիաներ եւ այլը, որոշակի տար են մտցնում բռնության։ Եվ այս փոքր քայլերով դա կարող է ինչ-որ մի օր պայթել եւ նաեւ արդարացվել, որ այո, այդ բռնությունը արդարացված է։ Սա իրականում նաեւ հոգեբանական եւ ինչու ենք նորից էլի ասում այս չարչերկված բառը, ինքը հիբրիդային սպառնալիքի մեթոդներից կրկին մեկն է։ Հիմա օրինակ ով էր եւ ինչու էր հանկարծ մեկը որոշել, որ պիտի ԱԱՑ-ի վրա Մոլոտովի այդ բանը ռումբը այսպես ինքնաշեն շպրտի։ Սա դրա քայլերից մեկն է։ Գուցե ինքն էլ չի հասկացել, որ ինքը մեծ հաշվով այդ հիբրիդային սպառնալիքի գործիք է դարձել։ Հա, ուղղակի կարող է էլի երիտասարդ է, որի հուզականության վրա իսկ հիմա իսկապես մենք չէ որ հետ պատերազմյան երկիր ենք։ Մենք Արցախ ենք կորցրել։ Այս տրավման դեռևս շատ թարմ է եւ այս տրավմայի հետ մենք հոգեբանական տեսանկյունից մեր հասարակությունը դեռևս շատ երկար առնչվելու է։ Սրա վրա շատերը քաղաքական տարբեր շրջանակներ, ոչ մեր երկրից տարբեր շրջանակներ կարող են շահարկել։
Այսինքն այս առումով այս գործը շատ մի քանի այդպես անկյուններ ունի, բայց ես չեմ կարծում, որ կալանավորումը այս խնդիրը ել ավելի չի սրում, որովհետև այս տղաների հետ կարծում եմ այնուամենայնիվ պիտի հոգեբաններ աշխատեն, պիտի շատ աշխատանք տարվի, որպեսզի նաև իրենք հասկանան, որ բռնությունը լուծում չի երբեք, հա, այսինքն բռնության փորձը երբեք լուծում չի, բայց ամեն դեպքում կալանավորումը բավական անհամաչափ եւ նորից եմ ասում անտրամաբանական, եթե կազմակերպիչը բաց է թողնվել եւ կալանք չի կիրառվել, տղային կալանավորելը անհամաչափ է։ Հասարակության մեջ տարբեր հարցեր են բարձրանում, սկսած նրանից, որ այդ միջադեպը անգամ եթե դուք ասում եք կար կազմակերպիչ, ոչ ոք չգիտեր, որ Փաշինյան այդտեղ պետք է գար։ Հարց է ծագում, արդյոք անվտանգության աշխատակիցները այդ այցը պատշաճ ձևով նախապատրաստել էին եւ ապահովել էին։ Օրինակ ես մի օրինակ բերեմ, աշխատանքի գալուց մեր շենքի դիմաց, այսպես մեքենաներով փակել էին եւ թույլ չէին տալիս անգամ մեքենաները այդտեղ կայանեին։ Ինչու, որովհետեւ Փաշինյանը պետք է այցելել դիմացի շենք, ինչ որ մի կարճ այցելություն պետք է ունենար։ Ամբողջ մեքենաները այդտեղից տարածքից հանել էին, դիմացի շենքի կայանատեղից հանել էին։ Այսինքն պատշաճ ձևով երևի արարողակարգ ինչ որ գոյություն ունի, ինչ որ ձև ունեն, այս դեպքում Փաշինյանը մտնում է ժողովրդի մեջ։ Արդյոք անվտանգության աշխատակիցները ամեն ինչ արել են, որպեսզի այդպիսի միջադեպ չլինի, մանավանդ, որ ես չեմ ասում, գնահատական չեմ տալիս արդարացնելու, թե ոչ, դուք ինքներդ ասացիք, պոստտրավմատիկ շրջան ենք մենք բոլորս անցնում, չհաշված, որ ինչ է կատարվում Facebook-ներում, սոցցանցերում, ինչ լարված է իրավիճակը։ Առաջին հարցը, արդյոք պատշաճ ձևով էր ապահովված Փաշինյանի այցելությունը, երկրորդը մեղադրում են Փաշինյանին, ասում են դու հատուկ ես մտնում ժողովրդի մեջ, սադրում ես ժողովրդին եւ դու սադրել ես այդ երիտասարդը ոչ թե հանցագործ է, այլ զոհ է, սա երկրորդ թեման է։ Երկրորդ թեման չգիտեմ որքանով է, բայց դիտարկենք այդ երրորդ վարկածներ, աշխատանքային օր չէր, նա որպես հավատացյալ եկել էր եւ ուզում էր մասնակցել, նա այստեղ պարզապես քաղաքացի էր։ Նիկոլ Փաշինյանի մասին է խոսքը, այդ տղան էլ էր քաղաքացի, ինչ որ մեկը կարող է մեկի ոտքը սեղմել է, արձագանքել է, անհամաչափ եղել եւ պարզվել է, որ դա վարչապետն է։ Օրինակ։ Դե անգամ եթե ոչ աշխատանքային այնտեղ ՊՊՑ ծառայությունը պարտավորություն ունի պաշտպանությունը ապահովելու։ Այստեղ նորից շեշտը դնում են ՊՊՑ, այո, պարտավորությունները պիտի իրականացվեն, անգամ եթե դա ոչ աշխատանքային օր է։ Տեսեք, նախ ես չեմ պնդում, որ կազմակերպիչ կար, որովհետև դա քննության ուղղակի բանն եմ ասում, այսինքն զուտ իմ փաստարկային է, եթե կազմակերպիչը կալանք չի կիրառվել որպես խափանման միջոց, ուրեմն այս դեպքում տղային էլ մի քիչ անտրամաբանական է։ Բայց որքանով ՊՊՑ-ն կարողացել է, գուցե, գիտեք, մենք չենք եղել ոչ մեկս այնտեղ, ենթադրում եմ, որ քննություն է արվում, այնտեղ վկաներ են հարցաքննվում եւ այլն, որովհետեւ գուցե օրինակ խնդիր է առաջացել է հենց օրինակ նախապես ՊՊՑ-ն, որտեղ պիտի որ ենթադրում եմ մտներ, ճանապարհ բացեր վարչապետի համար եւ այլն։ Նախընթապես չեմ հասկանում իսկ ինչու էր պարտադիր, որ անպայման առաջ գնար, հա, այսինքն այդ հոց բազմության մեջ։ Եվ էլի չենք եղել այնտեղ, չգիտենք ինչքանով հոց էր իսկապես բազմությունը եւ արդյոք հնարավոր չէր իսկապես գնալ առաջ։ Չեմ կարող, հա, այսինքն տեսեք, նայեք, այն դիտանկյունից, որ գիտեր, որ հա սադրանք է, որովհետև գիտեր, այնպես չի, որ հատկապես Սուրբաննայում հավաքված չեն լինի են մարդիկ, որ իրեն սատարում են եւ այլն, սա իրականում ցանկացած մարդու որոշում է, գնալ միտեղ, որ հատկապես եկեղեցին չի կարող, հա, այդպես խտրական լինել, տարբերակել, ինչ որ մեկը մուտք ունի այնտեղ թե չունի, սա իրականում սկզբունքային հարց է, հա, այսինքն որևէ մեկը կարող է գնալ ցանկացած տեղ, բայց սա այո գուցե հատկապես այս լարված շրջանում բևեռացված մեր հասարակության բևեռացվածության այս լարվածության շրջանում գուցե
ավելի խելամիտ կլիներ ինչ որ ձևով երկար հաշվարկել երբ գնալ, որ ժամին գնալ եւ այլ, սրանք բոլորը նաեւ անվտանգային տեսանկյունից, որովհետեւ մենք իսկապես երբեք չգիտենք հատկապես էլի հաշվի առնելով, որ կոնկրետ գործողություններ մեր պետության նկատմամբ իրականացվում են, երբեք չգիտենք դա ինչով կարող է ավարտվել։ Խնդիրը նրանում է ինչու եմ ես այս հարցերը բարձրացնում, որովհետև եթե հասարակությունը չստանա պատասխաններ, դա կմնա ծանր անգամ չսպիացող խնդիր կարող է լինել, որովհետև պետք է լինի հասկանալի լինի արդարությունը որն է, որտեղ է արդարությունը եւ առավել եւս, որ մենք ունենք դեռ 2 ամիս անցնելու եւ վարչապետը մենք տեսնում ենք ամեն օր եւ տրանսպորտ է նստում, հասարակական տրանսպորտ է նստում եւ տարբեր տեսակի հանդիպումների է մասնակցում եւ եթե այս նախադեպը պարզաբանվի հասարակության համար, սա կարող է հետագայում համաձայն եք արդյոք թե ոչ, որ կարող է հետագայում հետևանքներ ունենա։ Գիտեք, լարվածությունը իրականում շատ է հասարակության մեջ, բայց մենք մի տեսակ եւ դա թերևս 2018-ի նաեւ արդյունքն է հափոխության այդ օրերի, երբ որ մարդիկ շատ հասանելի էին զգում ղեկավարության հետ, այնուամենայնիվ պիտի հասկանանք որոշակի այդ սահմանը։ Ինչպես կարելի է խոսել եւ ինչպես կարելի է ընդհանրապես, որովհետեւ ասում եմ, այստեղ անձին մի կողմ ենք դնում, դիտարկենք ինստիտուտը եւ վարչապետի ինստիտուտը եւ օրինակ չգիտեմ նախագահի ինստիտուտը, որտեղ դրանք ինստիտուտներ են, իրենց օրենքներով, նաեւ արարողակարգային օրենքներով, այսինքն նաեւ այնտեղ ՊՊՑ-ն ունի Ես այդ օրինակը դրամաբերություններ, օրինակը դրամաբերեցի։ Այսինքն հիմա տեսեք օրինակ զորօրինակ 3 Մոսկվայում մոտենում է անձը, ասում է երեխայիս հետ նկարվեք, հետո ասում է այ նկարում եմ, որ հետո ցույց տամ թե ովքեր են դավաճանները։ Սա նորմալ չի։ Այո մենք ունենք խոսքի ազատություն, այո ժողովրդավարություն է, բայց այդ սանձարձակություն չի, ժողովրդավարությունը սանձարձակություն չի, ժողովրդավարությունը ամենաթողություն չի։ Դու կարող ես օրինակ ինչ-որ կերպ փորձել գոնե այդ սահմանը չանցնել։ Եկեղեցու միջադեպի հետ կապված ընդ որում շատ հաճախ ասում էին բոլորը բա մենք ասում ենք խոսքի ազատություն ունենք, այնտեղ խոսքի ազատություն չէր մեծ հաշվով այնտեղ, որովհետև կադրերում երևում է փորձ իսկապես հարվածելու, հա, այդ ձեռքը որ գալիս է։ Ես չեմ տեսնում դե ենթադրում է որ քննությունը արվել է հստակեցվել է ով է ձեռքը երկարացրել որ խփի, սա արդեն իսկ այդ սահմանի հատումն է, որովհետև այստեղ բացի այն որ նախ պիտի հստակ հասկանանք որ որևէ մեկին անկախ նրանից պաշտոնյան չի ցանկացած մեկին չի կարելի փորձել հարվածել, բայց նաև այդ սահմանը պիտի հասկանանք, հա, այսինքն այդ մտերմիկ բանը որ ստեղծվել էր եւ շատ լավ է դա որ մենք ունենք եւ այս դեպքում իսկապես մենք ունեցել ենք իրավիճակներ երբ լրագրողներս անգամ ասենք նույն Սերժ Սարգսյանի կամ Ռոբերտ Քոչարյանի 10 տարիների ընթացքում երբ Ռոբերտ Քոչարյանի ժամանակ գոնե ես լրագրող եմ եղել եւ երբևէ որևէ հարցազրույցի չեմ մասնակցել, որովհետեւ չէի մտնում այդ բան, հա, շատ քիչ լրատվամիջոցների, որոնք իր ուղիղ վերահսկողության տակ էին, Սերժ Սարգսյանի դեպքում մի քանի անգամ մասնակցել եմ այդ ասուլիսներին կամ հանդիպումներին, բայց հասանելի չեն եղել այս ինստիտուտները երբեք ժողովրդին։ Հիմա այս հասանելիությունը չպիտի նաև չարաշահվի։ Այսինքն այս դեպքում պիտի հասկանանք, այո, այնուամենայնիվ այստեղ ՊՊՑ-ն ունի աշխատանք եւ այդ աշխատանքը նաեւ մենք չենք կարող որևէ կերպ միջամտել այդ աշխատանքին։ Քաղաքացին պարտավորություններ ունի եւ պաշտպանված պետք է լինի։ Քաղաքացին ունի իրավունքներ եւ պարտավորություններ։ Շատ հաճախ այդ իրավունքը հիմա եւ ես այդտեղ նաեւ իմ կազմակերպությունը տարիներ շարունակ իրավունքի ջատագովության ուղղությամբ աշխատանք ենք արել, բայց մենք միշտ զուգահեռաբար հիշեցրել ենք, որ մենք ունենք պարտավորություն։ Օրինակ այդ պարտավորություններից նաև մեկն է ընտրության գնալը։
որովհետև շատ հաճախ օրինակ հիմա մարդիկ ասում են ես չեմ ուզում, ես ոչ մեկին չեմ հավատում եւ այլն, չեն գնում ընտրության, հետո սկսում են ասել բայ իմ իրավունքը, բայ իմ էս եւ այլն։ Դուք պիտի պարտավորությունը ձեր իրականացնեք, հետո իրավունքից նաեւ խոսենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն սիրելի հայրենակիցներ, Տիկին Գայանե Աբրահամյանի հետ էինք զրուցում հանուն հավասար իրավունքների։ Իդեպ մենք հենց այդ իրավունքների մասին էինք քննարկում մեր վերջի այս հատվածում հարցազրույցի։ Զրույցը վարում է իրավունքների կազմակերպության նախագահ ներողություն։ Զրույցը վարում է ես Գայանե Առաքելյանս։ Բարին ձեզ։